Սիրիայում թուրքական բանակը կորուստներ է կրում։ Անկարայի սկսած ռազմական գործողությանն ի պատասխան իսլամական պետության ահաբեկիչները 2 թուրքական տանկ են խոցել։ Գործողության ընթացքում 3 թուրք զինվոր սպանվել է, 4-ը վիրավոր են։ Չնայած կորուստներին գլխավոր շտաբը հայտարարել է բանակի եւ սիրիացի ընդդիմադիրների տարածքային նոր նվաճումների մասին։ Հակառակ շատ վերլուծությունների, թե Թուրքիայի գործողությունների նպատակը Հալեպը գրավելն է, արտգործնախարար Չավուշօղլուն հայտարարել է, որ թուրքական բանակը չի շարժվելու դեպի հարավ-արևմուտք եւ չի միանալու Հալեպի համար ընթացող մարտերին։ Հարցազրույցի համատեքստում Թուրքիայի արտգործնախարարը հասկացրել է, որ Ռուսաստանի հետ համաձայնությամբ թուրքական բանակն ու Անկարայի հովանավորած զինյալները դեպի Սիրիայի արևմուտք չեն շարժվելու։ No, we are not for Aleppo and we have Ոչ, մեր նպատակը Հալեպը չէ։ Մենք Սիրիայի տարածքի նկատմամբ հավակնություն չունենք։ Ցանկանում ենք պարտության մատնել իսլամական պետություն խմբավորմանը։ Մենք կողմ ենք ահաբեկիչների դեմ ցամաքային գործողություններին եւ կաջակցենք մեր հատուկ նշանակության ուժերով։ Միացյալ Նահանգները Թուրքիային առաջարկել է Սիրիայում համատեղ ռազմական գործողություն իրականացնել։ Նախագահ Էրդողանը մեծ 20-ի հավաքից վերադառնալիս թուրք լրագրողներին հայտնել է ահաբեկիչների մայրաքաղաք Ռաքքան ազատագրելու ծրագրի մասին, որն առաջարկել է Օբաման։ Օբաման ցանկանում է, որպեսզի միասին Ռաքքայում գործողություններ իրականացնենք։ Նրան հայտնեցինք, որ համաձայն ենք։ Թուրք եւ ամերիկացի զինվորականները թող հանդիպեն եւ քննարկեն անելիքը։ Եփրատի Վահան գործողությամբ արդեն ցույց ենք տվել մեր ներկայությունը տարածաշրջանում։ Հետ քայլ չենք կարող անել։ Թուրքական բանակի եւ սիրիացի ընդդիմադիրների հաջորդ թիրախը լինելու է Սիրիայի հյուսիսում գտնվող Ալ-Բաբ քաղաքը։ Էրդողանն ակնարկել է նաեւ Իրաքում իսլամական պետության կենտրոն Մոսուլի ազատագրության գործում Թուրքիայի հնարավոր դերի մասին։ Թուրքիայի նախագահը նշել է, որ այդ հարցում որոշիչ է լինելու Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Վարդան Գալստյան, ժամը լրատվական։